Հանրապետության մայիսի 28-ի գլխավոր խորհուրդը Հանրապետության որն է համարում։ Գլխավոր խորհուրդը հաղթանակն է եւ դեպի ապագայի միտված մեր վառ հնարավորությունները։ Ընդհանրապես մայիսը խորհրդանշում է հաղթանակ մեզ համար եւ ես որպես պատմաբան միշտ խուսափում եմ պատմության առումով, եթե բառը կիրառել, եթե այսպես կլներ, ապա այնպես, բայց չեմ վարանի ասել, որ չլինեին մայիսյան հերոսամարտերը Սարդարապատում, Բաշ ապարանում եւ Ղարաքիլիսայում, խիստ կասկածելի կդառնար արևելյան Հայաստանի գոյությունը, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ստեղծման հնարավորությունը, հետևաբար խորհրդային Հայաստանի եւ մերօրյա Երրորդ Հանրապետության գոյությունը շատ դժվար պատկերացնելի կլիներ։ Հետևաբար մայիսյան այս օրերին 101 տարի առաջ այս տարածքում կերտվել է այսօրվա եւ վաղվա Հայաստանը եւ մեր հրաշալի անկախության տեսլականը։ Պան Թորոսյան, վարչապետ Փաշինյանը խոսեց դավադիր ուժերի կողմից պատերազմի հնարավոր, ինչպես նաև տարածքների հանձնման մասին հայտնի իր ելույթի հայտարարության ժամանակ։ Դուք ինչ եք կարծում, կան ուժեր, կան անհատներ, որոնք ունեն ինչ-ինչ շահեր եւ կարող են նման քայլերի դիմել։ Ես ուզում եմ չհավատալ, որ որևէ հայ մարդ անձնական խմբակային կամ խմբակային ամբիցիայից ելնելով կարող է այդպիսի քայլի գնալ, եւ միևնույն ժամանակ չեմ բացառում, որ կարող են այդպիսի լինել։ Հետևաբար մենք պետք է բոլորս շատ աչալուջ լինենք, շատ մեծ ուշադրությամբ հետևենք իրողություններին, մեր հայրենիքի առջև ծառացած մարտահրավերներին, եւ կանխենք այդպիսի փորձեր, եթե դրանք լինեն, եւ այնպիսի հասարակական պարսավանքի միջավայր ստեղծենք, որ որևէ մեկը չհամարձակվի իր անձնական կամ խմբակային ամբիցիայից ելնելով փորձի նման քայլերի դիմել։ Պարոն Թորոսյան, վեթինգի մասին է հիմա խոսում, ինչ է կարծում, օրինակ խորհրդարանում պատգամավորների շրջանում կարիք կա վեթինգ անցկացնելու, թե ավելի շատ դա պետք է ուղղվի իրավապահ համակարգին։ Պատգամավորները ընտրովի մարմիններ են, խորհրդարան ընտրովի մարմին է, եւ վեթինգի ենթարկել խորհրդարան նշանակում է վեթինգի ենթարկել հասարակության կամքը։ Կարծում եմ դա սխալ մոտեցում կլինի։ Իսկ իրավական համակարգի առումով աշխարհում ընդունված պրակտիկա է, դա մենք նոր հեծանիվ չենք հայտնագործում, եւ եթե կիրառվի այդ համակարգը, ապա ընդամենը կլինի աշխարհում կիրառված փորձի իրականացումը մեր երկրում։